Բոլոր գոյությունների սկիզբն Աստված է, բոլոր բարիքների սկիզբը սերն է, բոլոր շնորհների սկիզբը խոհականությունն է։ Առաջին, բոլոր գոյությունների սկիզբն Աստված է, որովհետև նրանից են սկսվում և առաջանում երևելի և աներևույթ արարածների բնությունները։ Նրանք բաժանվում են սեռերի և տեսակների և տրոհվելով կերպարանավորվում յուրաքանչյուր նստիր պատշաճ ձևի և կերպի։ Երկրորդ գլուխ, բոլոր բարիքների սկիզբը սերն է, որովհետև նրանից են ծնվում զանազան բարիքների բոլոր բույլերը, սերար Աստված, սերար հրեշտակները, սերար մարդիկ։ Նախ սերար Աստված, որովհետև նա սիրուց դրդված գոյացրեց բոլոր արարածներիս, և իր պատկերի մարդու նկատմամբ ունեցած սիրուց հայրը չխնայեց իր որդուն, որդին չխնայեց իր անձը, Սուրբ Հոգին չխնայեց իր հարատև բախելը մարդկանց սրտերը։ Երկրորդ, սերար հրեշտակները, որովհետև նրանք անկոտրում կամքով և անխզելի սիրով միշտ կապված են Աստծո հետ, և միշտ մարդկանց մասին են հոգում գոյակից և ծառայակից լինելով մեզ։ Երրորդ, արմարդիկ, որովհետև սիրուց են ծնվում բոլոր հոգևոր և մարմնավոր բարիքները, հոգևոր, որովհետև իրենց անձերը իսեր արքայության մատնում են մահվան, զանազան տանջանքների, երկարամյա անասելի ճգնության, մարմնավոր, այսինքն, ըստ աշխարհի այն աստիճան, որ նույնիսկ ցնորվում են և անկարելին ձեռնարկում։ Երրորդ գլուխ, բոլոր շնորների սկիզբը խոհականությունն է, որովհետև խոսքի և արհեստների մեջ առկա մարդկանց հոգևոր և մարմնավոր բոլոր շնորները նախ մտքում են մտածվում և երկարատև կշռադատումից, լավի ու վատթարի, օգտակարի և վնասակարի ընտրությունից հետո միայն գոյանում է իմաստը և խոսքը կամ կատարյալ արվեստը, որ կատարյալ ծնունդն է խոհականության ընտիր ծնողի։ Արդ, Աստված մարդուն ամենայն ինչով ստեղծեց իր նմանությամբ և այս երեքը դրեց նրա մեջ, որի շնորհիվ ամենայն ինչով նմանվում է Աստծուն, այսինքն նախ առարչագործությամբ, երկրորդ սիրով, երրորդ խոհականությամբ։ Առարչագործությամբ, որով առարչակից է լինում ստեղծողին, սիրով, որով փափագում է ցանկալիին և մշտապես ջանում է հասնել և վայելել այն, խոհականությամբ, որով զատվում է անբաններից և կարող է մտածել պիտանիի և անպիտանիի մասին, և ուսմամբ ու ջանադրությամբ հասնել կատարյալ հասակի։ Դարձյալ թե ինչպես են մարդիկ առրջակից լինում Աստծուն։ Վարդապետները տհաս հոգիներին դարձնում են իմաստուն, քահանաները ախտավոր ծնունդներին անախտ, մարդկանց աստվածներ, իսկ արհեստավորները տծև առարկաներից ստեղծում են հարմարավորներն ու պիտանիները, ինչպես հյուսները մայրի փայտից, սեղան և աթոռ, կարողները կոշիկներ և զգեստներ, դարբինները քարերից երկաթ և երկաթից սուսեր և զանազան գործիքներ։ Ահա այս բոլորով մարդիկ նմանվում են Աստծուն և կոչվում առարչակից։ Այդ պատճառով մարդը չի կարող այդ երեքը թաքցնել իր մարմնի մեջ, այլ միշտ երում է հրայրքով և կայտառությամբ և ջանում գործ ձեռնարկել, որովհետև ձգտումն ու կերպավորումը ազգակից են։ Եվ այսպես հղանալով գործում և արգելում են թե բարին և թե չարը։ Մտքի արգանդից առնելով սերմը, միտքը միշտ մտածում է խոհականությամբ և ստեղծում է պիտանի միջոցներ, և ձգտում է ծնել և իրագործել բաղձալին, և ապա լույս աշխարհ հանելով գործադրում է այն
ինչ սիրով հղացավ և ներդաշնակելով խոհականությանը լինում է այն առարկայի ստեղծիչը։ Ես բոլոր մարդկանցից վատ թրագույնս, եկեղեցու հետին ծնունդս լի անկարգությամբ և լույսից ծուլությամբ լքված և շնորների ձրկված, չկարողացա կրել այս բոլոր արարչավանդ պարգևները, որ մեր բնության մեջ են։ Սակայն ստանալով սերմը, սիրուց դրդված վաղ տարիներից ի վեր իմ մեջ երում էր բաղձանքը։ Եվ խորհում, խոկում և ձգտում էի կատարել միայն ոմն բանասերի խնդիրքն այս առարկայի մասին, որի վերաբերյալ վերը ակնարկվեց։ Եվ այժմ սկիզբը դնելով Սուրբ Հոգով սկսում եմ։ Եվ դուք մաքրեցեք ձեր սրտերը և լսելիքները, որովհետև անսրբությամբ չի կարելի հպվել սրբություններին, ինչպես տկար աչքը արևի լույսին կամ մերկ ձեռքը շիկացած երկաթին, որից տեսողությունը ավելի է նվազում և ձեռքը վիրավորվում։ Նախ և առաջ այսքանը, օգնիր Սուրբ Հոգի Աստված։ Եվ այսպես, եթե կանգնած ենք, մեր հույսը մեզ վրա չդնենք, այլ ինքներս մեզ ասենք, ով կարծում է, թե կանգնած է հաստատ, թող զգույշ լինի, գուցե թե ընկնի։ Իսկ եթե ընկել ենք, չհուսահատվենք, այլ ասենք ինքներս մեզ, նա, ով գլորվում է, միթե չի ելնում։ Իսկապես էլ շատերը, որ հասել էին մինչև երկնքի բարձունքները, համբերելով ամեն բանի, ապրելով անապատում և կինչը տեսնելով անգամ երազում, սակավ ժամանակ անց չարի խորխորատի մեջ ընկնելով կործանվեցին։ Ուրիշները հակառակը այդ անդունդից երկինք բարձրացան, իսկ շատերը խեղ կատակությունից ու պարելուց դարձան հրեշտակային կյանքի, դևերին հալածեցին և բազում հրաշքներ գործեցին։ Այդպիսի օրինակներով լեցուն են Սուրբ գրքերն ու մեր կյանքը։ Պորնիկներն ու իգացողները խցում են մանիքեականների բերանները, որոնք չարիք են տարածում, ծառայում են սատանային, թուլացնում են բարիք գործել կամեցողների ձեռքերը և կործանում մարդկանց կյանքը։ Նրանք, ովքեր այդպես են անում, ոչ միայն այն աշխարհի համար են վնասում, այլ նաև այստեղ են փչացնում ամեն բան ըստ հնարավորության։ Ինչպես կձգտի առաքինանալ չարիքի մեջ գտնվող մեկը, երբ նա անհնարին է համարում դեպի լավը փոփոխությունը։ Եթե նաև հիմա, երբ կան և օրենքները, և պատժի սպառնալիքը, շատերին է գրավում փառքը, երբ սպասվում է գեհեն և խոստացվում է արքայություն, երբ չարերը դատապարտվում են, իսկ բարիները գովվում, հազիվ է որևէ մեկը հանձն առնում ճգնել և քրտինք թափել առաքինության համար, ապա այս ամենը ոչնչացնելուց հետո ոչինչ չի լինի, որ արգելի բոլորի կորուստն ու կործանումը։ Այսուհետ ճանաչենք բանսարկուի խարդախությունը և այն, թե ինչպես նշված մարդիկ, այնպես էլ նրանք, ովքեր ճգնում են արմատավորել ճակատագրի մասին ուսմունքները, ովքեր հակառակ են խորհում և հեթանոսական օրենքներին, և աստծո հրամաններին, և բանականությանը, և բոլոր մարդկանց ընդհանուր կարծիքին, և բարբարոսներին, և սկյութներին, և թրակացներին, բոլորին են հակառակ սրանք։ Արթուն լինենք սիրելիներ, և հեռանալով ճշմարտության այս բոլոր թշնամիներից, նեղ ճանապարով գնանք համարձակ և երկյուղով, երկյուղով երկու կողմից քարեր թափվելու պատճառով, և համարձակ առջևից գնացող առաջնորդի Հիսուսի պատճառով։ Գնանք արթուն, զվարթ և մի մտքով։ Եթե մեկը փոքրինչ նիրհի, նույն պահին կվրիպի, քանի որ ոչ ոք ավելի զգույշ չէ, քան Դավիթը, որը փոքրինչ ծուլացավ և մեղքերի հատակն ընկավ, սակայն շտապ կանգնեց։ Միայն նրա մեղանչելուն չնայենք, այլ նաև նրա մեղքերից մաքրվելուն։ Նրա անկման պատմությունը գրվեց այն բանի համար, որ դու ոչ թե նրա անկումին նայես, այլ նաև զարմանաս նրա ոտքի կանգնելու վրա, որպեսզի սովորես, թե գլորվելուց հետո
ինչպես պետք է ոտքի կանգնես, ինչպես որ բժիշկներն ընտրում են ամենածանր հիվանդությունները, դրանց մասին գրում գրքերում և ուրիշներին սովորեցնում դրանք բժշկել, որպեսզի իմանալով ամենածանր հիվանդությունները, նրանք դյուրությամբ կարողանան բուժել թեթև հիվանդությունները։ Նույնպես և Աստված պարզ ցույց տվեց ամենամեծ մեղքերը, որպեսզի նրանք, ովքեր ընկնում են փոքր մեղքերի մեջ, կարողանան դրա միջոցով ուղղել իրենց։ Քանի որ եթե մաքրվեցին մեծ մեղքերը, որքան առավել կմաքրվեն փոքր մեղքերը։ Եվ այսպես տեսնենք, թե ինչպես բժշկվեց, ինչպես շուտապույտ ոտքի կանգնեց երանելին և ապակինության ինչ օրինակ եղավ։ Նա շնացավ և սպանեց։ Ես չեմ համաչում այդ մասին բարձրաձայն ասելուց։ Եթե Սուրբ Հոգին ամոթ չհամարեց այդպիսի պատմություն կարգել, առավել եւս մենք չպետք է թաքցնենք այն։ Այդ պատճառով էլ ես ոչ միայն հայտարարում եմ այդ մասին, այլ նաև դրան այլ բան եմ ավելացնում, քանի որ նրանք, ովքեր թաքցնում են դավթի անկումը, միանգամայն խամրեցնում են նրա առաքինությունը։ Ինչպես երբ լռում են Գողիաթի հետ նրա պատերազմի մասին, նրան զրկում են ոչ քիչ պսակներից, ճիշտ այդպես են անում նաև նրանք, ովքեր անուշադրության են մատնում այսպիսի պատմությունը։ Իմ խոսքերը տարօրինակ են թվում։ Փոքրինչ սպասեք և կիմանաք, որ մեր ասացներն արդարացի են։ Ես մեղքը թանձրացնում և այն ավելի անսովոր կերպով եմ ներկայացնում այն պատճառով, որպեսզի ավելի մեծ պատրաստ եմ բժշկությունը։ Այսպիսով ինչ է այն, որ պիտի ավելացնեմ։ Այդ մարդու առաքինությունը, որը մեծացնում է նրա մեղքը, չէ՞ որ բոլորը նույն կերպ չեն դատվում։ Հզորները, ասում է գիրքը, ավելի խիստ են դատվելու, իսկ այն ծառան, որ գիտե իր տիրոջ կամքը, բայց նրա կամքի համաձայն չի պատրաստի, շատ ծեծ կուտի։ Ուրեմն շատ գիտելիքը պատճառ է դառնում նաև մեծ պատիժների։ Նույն պատճառով էլ քահանան, որ նույն մեղքն է գործում, ինչ որ ժողովուրդը, ավելի դաժան պատիժ է կրում, քան նրանք։ Թերևս տեսնելով, որ հանցանքը մեծանում է, վախից դողում եք և զարմանում ինձ վրա, կարծես ես քայլում եմ վիհի վրայով, բայց ես այնքան վստահ եմ ձեր արդարամտությանը, որ ավելի հեռուն եմ տարածվում, որքան ավելի մեծացնեմ հանցանքը, այնքան ավելի կկարողանամ գովաբանել դավթին։ Սակայն կհարցնես, հնարավոր է դրանից ավելի որևէ բան ասել։ Հնարավոր է, հատկապես թե ինչպես սպանեց Կայենը։ Այն ամենադժնդակն էր բոլոր սպանություններից, քանի որ ոչ թե օտարի, այլ իր եղբորը, ոչ թե մեղավորի, այլ անմեղի սպանեց, և ոչ թե բազում սպանություններից հետո, այլ առաջինն էր ինքը, որ այդպիսի չարիք գործեց։ Այդպես նաև այստեղ հանցանքը միայն սպանությունը չէր, քանի որ հասարակ մարդ չէր այն գործողը, այլ մարգարե սպանեց ոչ թե իրեն վիրավորածին, այլ իրենից վիրավորվածին, վերջինս վիրավորվեց այն ժամանակ, երբ հափշտակվեց նրա կինը։ Եվ այսպիսով այդ հանցանքին Դավիթն ավելացրեց նորը։ Տեսնում եք, թե ինչպես ես չեմ խնայում արդարին և առանց նվազեցնելու պատմում նրա առարկների մասին։ Չնայած սրան, ես այնպես եմ ուզում պաշտպանել նրան, որ չնայելով այդքան մեծ մեղքի ծանրությանը, կկամենայի, որ այստեղ լինեին մանիքեականներ, որոնք հեգնում են նրան, ինչպես նաև Մարկիոնիոս մունքով վարակվածներ, որպեսի վերջնականապես խցեին նրանց բերանները։ Նրանք ասում են, որ Դավիթը սպանեց և շնացավ, իսկ ես ոչ միայն այդ եմ ասում, այլ նաև ապացուցում եմ, որ նրա սպանությունը կրկնակի է, քանի որ սպանվեց վիրավորվածը և քանի որ հանցագործը բարձր մեկն էր։ Նույն բանը չէ, երբ այդպիսի հանցանք գործել հանդգնում է մի մարդ, որն արժանացել էր հոգուն, որն այնքան բարերարություններ էր արել, այդքան համարձակություն ունեցել, և այն էլ այդ տարիքում, և երբ նույն բանն անում է նա, ով զուրկ է այդ ամենից։ Սակայն մեծ զարմանքի է արժանի այս այրը,
Քանի որ նա անկնելով չարիքի հատակը չընկավ հոգով, հույսը չկործրեց ու չկործանվեց սատանայից այնպիսի վտանգը, որ վերքեր ստանալով։ Այլ շատ շուտով այդ իսկ պահին մեծ արագությամբ իր ստացածից ավելի վտանգավոր վերք հասցրեց։ Եղավ այնպես, ինչպես երբ ճակատամարտում կամ պատերազմի ժամանակ թշնամին խոցում է քաջարի մարտիկի սիրտը կամ նետը, նրա սրտի մեջ մխած թողնելով դրան ավելացնում է մեկ այլ մահացու վերք, իսկ ծանր վերքեր ստացած մարտիկը ամբողջովին արյան մեջ թաթախված վեր է կենում և նույն պահին սպանում իրեն խոցողին, գետնին տապալելով նրան։ Ճիշտ այդպես եղավ այստեղ, որքան սաստիկ ներկայացնես վերքը, այնքան զարմանալի ցույց տված կլինես վիրավորվածի հոգին, քանի որ նա, չնայելով վերքի սաստկությանը, ուժ ունեցավ շարքում կանգնելու և սպանելու նրան, ով իրեն խոցել էր։ Որ այդ կարևորը գիտեն նրանք, ովքեր ընկնում են ծանր մեղքերի մեջ, քաջ և աննկուն հոգին բացվում է ոչ այն ժամանակ, երբ մեկն առանց ընկնելու է գնում ճանապարհով, քանի որ այդպիսին իրեն ուղեկից ունի իր բարության հույսը, որ քաջալերում, ամրապնդում և ջլապինդ է դարձնում նրան, որքան երբ մեկը անհամար պսակներից ու հաղթանակներից հետո անասելի վնասներ կրելով կարողանում է կրկին ելնել նույն ճանապարհը։ Որպեսզի խոսքս պարզ լինի, կփորձեմ ձեզ առաջարկել նախորդից ոչ պակաս կարևոր մեկ այլ օրինակ։ Պատկերացրեք մի նավապետի, որը կտրել անցել է բազում ծովեր, շատ փոթորիկների, ստորջրյա խութերի ու ալիքների միջով անցել, կորցրել բեռները, եկել հասել է նավահանգիստ և հազիվ կարողացել է մերկ մարմնով ճողոպրել վտանգավոր նավաբեկությունից։ Այդպիսի նավաբեկության ենթարկվածը ինչպես կմտածի կրկին ծովում նավարկելու և այդպիսի չարչարանքներ հանձն առնելու մասին։ Չլինելով ուժեղ, նա կկամենա երբևէ նայել ափին, նավին, չեմ կարծում։ Նա կխուսափի դրանից, մտաբերելով այն օրը, վաղուտության մեջ կընկնի, ավելի լավ կհամարի մուրալ, քան կրկին այդպիսի չարչարանքներ կրել։ Այդպիսին չէր երանելի Դավիթը, անչափ չարչարանքից ու քրտինքից, ծանր նավաբեկություն կրելուց հետո չհապաղեց, չխուսափեց, այլ նավը դեպի իրեն քաշեց և պարզելով արագածները ձեռքն առավ նավի ղեկը, կրկին նույն գործին անցավ և կրկին հավաքեց հարստություն ավելի քան նախկինում։ Ընկնելուց հետո ոտքի կանգնելը և հավետ հատակում չպարկելը զարմանքի է արժանի։ Սակայն ինչպիսի պսակների է արժանի այն մարդը, ով նույն պահին կանգնում և մեծագույն գործեր է անում։ Թեպետ և Դավթին վհատության մեջ գցող բազում բաներ կային, նախ մեղքերի մեծությունը, երկրորդ, որ նա սասանվեց ոչ թե իր կյանքի արշալույսին, երբ հույսերը ավելի մեծ են, այլ մայրամուտին, չէ որ նավահանգստից ծով մտած և անմիջապես նավաբեկության ենթարկված վաճառականը նույն չափով չի վշտանում, ինչպես ասենք նա, ում նավը անթիվ անհամար բեռներով հանդիպում է ստորջրյա խութերի։ Երորդ, այն, որ նա սասանվեց այն բանից հետո, երբ մեծ հարստություն էր ամբարել։ Եվ իրոք, քիչ չէին նրա գանձերը, գանձեր, որոնք նա ձեռք էր բերել երիտասարդ հասակում, երբ հովիվ էր գողիաթի դեմ մարտնչելուց հետո, երբ ձեռք բերեց փառահեղ ավար, և երբ սավուղի հետ իմաստությամբ վարվեց։ Ճշմարտապես Դավիթը ավետարանական մեծահոգություն դրսևորեց, բազմաթիվ անգամներ, երբ թշնամին նրա ձեռքում էր հայտնվում, նա խնայում էր նրան, և հայրենիքից, ազատությունից, նույնիսկ իր կյանքից հրաժարվելը գերադասում էր իր դեմ հանիրավի որոգայթներ լարած մարդուն սպանելուց։ Գահին նստելուց հետո էլ չեն պակասում նրա առաքինությունները։ Այս ամենից զատ հիշենք ժողովրդի վատ կարծիքը, ինչպես նաև այնքան մեծ փառքը, որոնք քիչ չէին խրովեցնում նրան։ Նրան այնքան փառավոր չէր դարձնում ծիրանին, որքան ամաչեցնում էր մեղքի աղտը։
Անշուշտ գիտենք, թե որքան է նեղ սրտում նա, ում մեղքերը հայտնի են դառնում, եւ թե որքան մեծ արիություն է պետք այդպիսի մեկին, որպեսզի համընդհանուր անբաստանության եւ իր հանցանքների վկաների շատանալուց հետո չվհատվի։ Սակայն այն քաջարի մարդը, ով իր հոգուցանում է այն նետերը, լուսավորվեց, սրբեց ախտը, այնպես մաքրագործվեց, որ անգամ մահից հետո էլ կավում էր իր ժառանգների մեղքերը։ Եվ ինչ որ Աստված ասել էր Աբրահամի մասին, ասում է Դավթի մասին, վերջինից մասին նույնիսկ ավելի շատ։ Տերը Աբրահամի մասին ասում է. Աստված հիշեց Աբրահամի հետ կնքած ուխտը, իսկ Դավթի մասին խոսելիս ուխտի մասին չէ, որ ասում է, իսկ ինչի մասին է խոսում։ Այս քաղաքը պիտի հովանավորեմ իմ ծառա Դավթի համար։ Դավթի նկատմամբ բարեհաճության պատճառով թույլ չտվեց, որ վերանա թագավորությունը Սողոմոնի, որ չափազանց մեծ մեղք էր գործել, եւ այնքան մեծ էր Դավթի փառքը, որ Պետրոսը շատ ու շատ տարիներ անց հրեաներին ուղղած իր խոսքում այսպես ասաց. «Պետք է վստահությամբ ասել Դավիթ նահապետի մասին, որ եւ մեռավ, եւ թաղվեց»։ Քրիստոս նույնպես հրեաների հետ խոսելիս ցույց տվեց, որ Դավիթը մեղք գործելուց հետո արժանացավ Սուրբ Հոգու այնպիսի շնորհի, որ արժանի եղավ մարգարեանալու Քրիստոսի աստվածության մասին։ Նրա մարգարեության փակելով նրանց բերանները, Հիսուս ասաց. «Իսկ Դավիթն ինչպես նրան Սուրբ Հոգով կոչում է Տեր և ասում նրան. Տերն իմ տիրոջն ասաց, նստիր իմ աջ կողմում»։ Եվ այն, ինչ կատարվեց Մովսեսի հետ, կատարվեց նաև Դավթի հետ։ Ինչպես որ Աստված հակառակ Մովսեսի կամքի, արդարի սիրուն պատժեց Մարիամին եղբորը վիրավորելու պատճառով, այդպես էլ վրեժխնդիր եղավ Դավթի համար, ում վիրավորել էր որդին, թեև Դավիթն այդ բանը չէր էլ կամենում։ Այսքանն էլ է բավական ցույց տալու համար այդ մարդու առաքինությունը, և սա ավելին է այլ բաներից ավելի ապացույց ծառայելու համար, երբ Աստված հաստատում է, այլևս քննության կարիք չկա։ Իսկ եթե ավելի մանրամասն եք կամենում իմանալ Դավթի իմաստության մասին, ապա կարդալով մեղանչելուց հետո նրա պատմությունը, կարող եք տեսնել նրա Աստծուն ապավինելը, սերը, առաքինությունը, մինչև վերջին շունչը Աստված պաշտությունը։ Աչքի առաջ ունենալով նման օրինակ, արթուն մնանք և զգուշանանք սայթաքելուց, իսկ եթե ընկնենք էլ, ապա պարկած չմնանք։ Ես Դավթի մեղքերը հիշատակեցի ոչ թե այն բանի համար, որ ձեզ անհոգության մեջ գցեմ, այլ որպեսզի ավելիով փրկության առիթ տամ, քանի որ եթե այդպիսի արդար մարդը փոքրինչ հեղգանալով ենթարկվեց այդ օրինակ տառապանքների և այդպիսի վերքեր ստացավ, ապա ինչ չի պատահի մեզ անհոգներիս։ Այսպիսով, ճանաչելով նրա սայթաքումը, անձնատուր մի լինիր հեղգության, այլ պատկերացրու, թե ինչեր արեց նա դրանից հետո, որքան արցունք թափեց, որքան խորապես զղջաց, զոր ու գիշեր աչքերից արտասուքների հեղեղներ թափելով, և դրանցով իր անկողին ընլվանալով, քուրց հագնելով։ Իսկ եթե նրան էր վայել այդպիսի վարք, ապա ինչպես կարող ենք մենք փրկվել, մենք, որ այնքան շատ հանցանքներ ենք գործում և չենք զղջում։ Ով մեծ առաքինություններ ունի, նա իզրու է դրանցով դյուրությամբ ծածկել իր մեղքերը, իսկ առաքինություն չունեցողը, որ կողմից էլ որ նետահարվի, այն մահացու կլինի իր համար։ Այսպիսով, այս ամենից խուսափելու համար զինվենք բարի գործերով, իսկ եթե ինչ-որ հանցանք էլ գործենք, ինքներս մեզ մաքրենք, որպեսզի ապրելով մեր երկրավոր կյանքը իբարս Աստծո, արժանանանք գալիք կյանքի երանությանը, որին թող բոլորս արժանանանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհով և մարդասիրությամբ, որին փառք և իշխանություն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Մեծագույն գործ է սիրելիներ, մեծագույն գործ է եկեղեցու առաջնորդ լինելը։
Այն պահանջում է եւ իմաստություն եւ այնպիսի արիություն, որ պետք է, ինչպես ասաց Քրիստոս, կյանքդ տասքը ոչխարների համար, երբեք նրանց չթողնես անպաշտպան ու անօգնական եւ արիությամբ ընդդիմանաս գայլին։ Սրանով հովիվը տարբերվում է վարձկանից։ Վերջինս, չմտահոգվելով ոչխարների մասին, միայն իր անվտանգության մասին է մտածում, իսկ առաջինը, հակառակը, մշտապես մտահոգվում է ոչխարների փրկությամբ, մոռանալով ինքն իր մասին։ Այսպիսով ցույց տալով հովվի նշանները, Քրիստոս օրինակ է բերում երկու ահաբեկողների, նրանցից մեկը մարդասպան է, հափշտակող, գող, իսկ մյուսը, որ այդպիսին չէ, սակայն ուշադրություն չի դարձնում հոտին, չի ընդդիմանում ապականիչ գազանին և նրան չի հեռացնում հոտից։ Առաջինի օրինակով նա նկատի ունի Ֆևդին և նրանմաններին, իսկ մյուսի օրինակով ներկայացնում է հրեավարդապետներին, որոնք հոգ չէին տանում իրենց վստահված ոչխարներին։ Նրանց Եզեկիել մարգարեն էր նախատում ասելով. «Ով հովիվներդ Իսրայելի, միթե հովիվներն իրենք իրենց են արածեցնում, չէ որ հովիվներն հոտեր են արածեցնում»։ Բայց նրանք հակառակն էին անում, իսկ այդ մեծագույն չարիք էր և կորստյան պատճառ։ Այդ պատճառով է մարգարեն ասում, թե նրանք մոլորված ոչխարին ետ չդարձրին, չփնտրեցին կորածին, նրան, ում սրունքները վիրավորված էին, չփաթաթեցին, հիվանդին չբժշկեցին, տկարացածին չզորացրին։ Տարբեր խոսքերով նույն բանն է ասում նաև Պողոսը. «Բոլորն էլ իրենց շահն են փնտրում և ոչ Հիսուս Քրիստոսինը»։ Իսկ մի այլ տեղում ասում է. «Ոչ ոք միայն իր օգուտը թող չփնտրի, այլ նաև ընկերոջինը»։ Բայց Քրիստոս իրեն առանձնացնում է դրանցից, առաջիններից, որոնք գալիս են ապականելու նպատակով, հետևյալ խոսքերով. «Ես եկա, որպեսզի կյանք ունենան և առավել ևս ունենան»։ Իսկ վերջիններից, որոնք թողնում են, որ գայլերը հափշտակեն ոչխարներին, այն խոսքով, որ ոչ միայն չի թողնում ոչխարներին, այլև իր կյանքն է տալիս նրանց համար և անվնաս պահում իր հոտը։ Եվ երբ կամենում էին սպանել նրան, նա ոչ դադարեցրեց ուսուցանել և ոչ էլ մատնեց հավատացյալներին, այլ հաստատուն մնաց և կամեցավ մեռնել բոլոր ոչխարների համար։ Այդ պատճառով հաճախ էր ասում. «Ես եմ լավ հովիվը»։ Սակայն, քանի որ նրա խոսքերը առանց ապացույցի էին թվում, թեև նրա խոսքը «իմ կյանքը կտամ» կարճ ժամանակ անց կատարվեց, սակայն մյուսը, որ կյանք ունենան և առավել ևս ունենան, իրականանում է այս կյանքից փոխվելուց հետո հանդերձյալ կյանքում։ Ուրեմն, ինչ է անում նա։ Առաջինի միջոցով հավաստի է դարձնում մյուսը, նրանով, որ իր կյանքն է տալիս, հավիտենական կյանք է տալիս։ Այդ մասին նաև Պողոսն է ասում. «Եթե մինչ թշնամի էինք, հաշտվեցինք Աստծո հետ նրա որդու մահվամբ, ապա որքան առավել, երբ արդեն հաշտված ենք, փրկված պիտի լինենք նրա կյանքով»։ Իսկ մեկ այլ տեղ ասում է. «Նա, որ իր որդուն իսկ չխնայեց, այլ մեր բոլորի համար մահվան մատնեց նրան, էլ ինչպես մեզ չի շնորելու ամենայն ինչ նրա հետ մեկտեղ»։ Իսկ ինչու այժմ, ինչպես նախկինում, չեն մեղադրում նրան ասելով. «Դու քո անձի մասին ես վկայում, և քո վկայությունը հավաստի չէ»։ Որովհետև բազում անգամ փակեց նրանց բերանները և իր գործած հրաշքներով ավելի մեծ համարձակություն ձեռք բերեց ազատորեն խոսելու նրանց առջև։ Հետո, քանի որ վերևում ասաց, և ոչխարները լսում են նրա ձայնը և գնում նրա հետևից, ապա, որպեսզի ոչ ոք չասի, ապա ինչու չհավատացին, լսիր, թե ինչ է ավելացնում. «Ճանաչում եմ իմ ոչխարներին և ճանաչվում եմ նրանցից»։ Այս մասին է ասում նաև Պողոսը. «Աստված չմերժեց իր ժողովրդին, որին նախապես ճանաչել էր»։ Իսկ Մովսեսն ասում է. «Տերը ճանաչեց նրանց, ովքեր իրենն էին, իբրև իր ճշմարիտ ժողովուրդ»։
Նկատի ունեմ նրանց, ասում է Քրիստոս, որոնց նախապես գիտեի, և որպեսզի դու չհամարես, թե ճանաչողությունը նույն կերպ է, լսիր, թե հետո ասած խոսքերով նա ինչպես է նախազգուշացնում այդ մասին. Ճանաչում եմ, ասում է, և ճանաչվում եմ նրանցից. Եվ այստեղ ճանաչողությունը նույն կերպ չէ, քանի որ նա մեզ այլ կերպ է ճանաչում, և այլ կերպ մենք նրան։ Հապա ուր է հավասարությունը? Հոր և իր միջև, ահա, ինչպես Հայրը ինձ ճանաչում է, ես էլ ճանաչում եմ Հորը։ Եթե նա չկամենար այդ բանը ցույց տալ, ինչու պիտի ավելացներ այդ խոսքերը։ Բայց նա իրեն հաճախ դասում է մարդկանց շարքում, որպեսզի ոչ ոք չմտածի, թե իր իմացությունը նման է մարդկային իմացության։ Նա ավելացրեց, ինչպես Հայրը ինձ ճանաչում է, ես էլ ճանաչում եմ Հորը։ Այնպես ստույգ գիտեմ նրան, ինչպես նա ինձ։ Ահա թե ինչու է նա մեկ այլ տեղ ասում, ոչ ոք չի ճանաչում որդուն, եթե ոչ Հայրը, և ոչ ոք չի ճանաչում Հորը, եթե ոչ որդին, նկատի ունենալով մի այնպիսի իմացություն, ինչպիսին ուրիշ ոչ ոք չէր կարող ունենալ։ Եվ իմ կյանքը կտամ, նա հաճախ է կրկնում այս խոսքերը, որպեսզի ցույց տա, որ ինքը խաբեբա չէ։ Այդպես նաև առաքյալը, երբ ցանկանում էր ցույց տալ, որ ինքը ճշմարիտ ուսուցիչ է, և իր խոսքն ուղղում էր սուտ առաքյալների դեմ, պարծենում էր իր փորձություններով և մահերով. «Ես եմ լույսը, և ես եմ կյանքը» արտահայտությունները տկարամետներին հպարտ էին թվում, սակայն ցանկանում են մահանալ խոսքը նախանձի և ատելության տեղիք չէր տալիս։ Ուստի և նրան չի ասում, դու ինքդ ես քո մասին վկայում, և քո վկայությունը ճշմարիտ չէ։ Այդ խոսքերը մատնացույց էին անում նրա այն մեծ հոգատությունը, որով նա պատրաստ էր իր կյանքը զոհել այն մարդկանց համար, ովքեր քարկոծում էին իրեն։ Ուստի և ժամանակն է խոսելու նաև հեթանոսների մասին։ «Ես ունեմ նաև այլ ոչխարներ, որոնք այս փարախից չեն», ասում է նա, «նրանց ևս պետք է այստեղ բերեմ»։ Ահա մեկ ուրիշ արտահայտություն. «Պիտի» նշանակում է ոչ թե պարտադրանք, այլ գործողություն, որին պետք է անհապաղ հետևել։ Կարծես ասելիս լիներ, ինչ զարմանալու բան կա, եթե նրանք իմ հետևից գան, և եթե ոչխարները լսեն իմ ձայնը։ Եվ երբ դուք տեսնեք, որ ուրիշներն են հետևում ինձ և լսում իմ ձայնը, ապա առավել կզարմանաք։ Մի շփոթվիր նրա ասած, որոնք այս փարախից չեն խոսքից, այս տարբերությունը միայն օրենքին է վերաբերում։ Ինչպես Պողոսն է ասում, ոչ թլպատությունն է մի բան, և ոչ էլ անթլպատությունը։ Նրանց ևս պետք է այստեղ բերեմ։ Այս խոսքը ցույց է տալիս, որ թե սրանք, թե մյուսները ծրված էին և հովիվ չունեին, մինչև բարի հովվի գալը։ Ապա կանխասում է նրանց գալիք միավորումը, որ նրանք պիտի լինեն մի հոտ և մի հովիվ։ Այս բանը նկատի ուներ Պողոս առաքյալը, ասելով, իրենով երկուսին կդարձնի մի նոր մարդ։ Նրա համար է իմ Հայրը ինձ սիրում, որ ես իմ կյանքն եմ տալիս, որպեսզի վերստին այն առնեմ։ Այս խոսքերից առավել խոնարհագույն ինչ կարող է լինել։ Մեր Տերը վայելում է հոր սերը հանուն մեզ, քանզի մահանում է մեզ համար։ Ասա ինձ, միթե առաջ նա սիրելի չէր, այլ միայն հիմա մեր պատճառով է Հայրը սիրում նրան։ Տեսնում ես, թե նա ինչպես է մեր տկարության համեմատ գործում, բայց ինչ է դրանով ուզում այստեղ ցույց տալ, քանի որ նրան անվանում էին Հորը օտար և խաբեբա, և պնդում էին, որ նա եկել է վնասելու և կործանելու, ապա նա իր պատասխան ասում է, «Եթե ոչ այլ բան, քան համենայն դեպս այս է, որ դրդում էր ինձ սիրել ձեզ, այսինքն այն, որ Հայրն է սիրում ձեզ, ինչպես և ինձ, և որ նա սիրում է ինձ այն բանի համար, որ ես իմ կյանքը տալիս եմ ձեզ համար»։ Բացի այդ,
Ուզում է նաև ցույց տալ, որ ինքն իրեն մահվան է մատնում, ոչ թե ստիպողաբար. Եթե ստիպողաբար լիներ, ապա ինչպես սիրով գործած կլիներ, և որ սա չափազանց հաճելի է նաև օրը. Եվ մի զարմացիր, որ նա այստեղ խոսում է իբրև մարդ. Մենք բազմիցս մատնացություն կարել այս բանի պատճառը. Իսկ նորից այդ բանին անդրադառնալը ավելորդ է և դժվարին. Այն ինձնից ոչ ոք չի վերցնի, այլ ես ինքս եմ այն տալիս, իշխանություն ունեմ այն տալու և իշխանություն ունեմ վերստին այն առնելու։ Քանի որ հաճախ են խորում սպանել նրան, ապա ասում է, առանց իմ թույլատրության զոր է ձեր ջանքը, և նախորդով ապացուցում է հաջորդը, այսինքն իր մահվան հարությամբ, սա զարմանալի է և արտասովոր, քանզի թե մեկը, թե մյուսը, այսինքն մահն ու հարությունը, հաջորդեցին մեկ-մեկու արտասովոր կերպով։ Սակայն փութաջանությամբ ուշադրություն դարձնենք, թե ինչ է ասում, իշխանություն ունեմ ասում է այն տալու, իսկ ով իշխանություն չունի իր կյանքը տալու։ Յուրաքանչյուր ոք, ով կամենում է, կարող է մահվան մատնել իր անձը, սակայն նրա խոսքերը այս իմաստը չէ, որ ունեն։ Իսկ ինչ իմաստ ունեն։ Ես ունեմ այնպիսի իշխանություն կյանքը տալու, որ հակառակ իմ կամքի ոչ ոք իզորու չէ այն ինձնից վերցնելու։ Ինչը չի կարելի ասել մարդկանց մասին։ Մենք կարող ենք մեր կյանքը տալ ոչ այլ կերպ, քան մեզ սպանելով միայն, իսկ եթե ընկնենք չարագործ մարդկանց ձեռքը, որոնք իզորու են մեզ սպանելու, իշխանություն չունենք այլևս դնելու կամ չդնելու։ Նրանք կսպանեն մեզ մեր կամքին հակառակ, իսկ նա այդպիսին չէ։ Նա իշխանություն ուներ իր կյանքը չտալու նույնիսկ այն ժամանակ, երբ խորում էին իրեն սպանել, այդ պատճառով էլ ասաց, այն ինձնից ոչ ոք չի վերցնի, և շուտով ավելացրեց, իշխանություն ունեմ այն տալու, այսինքն միայն ես եմ Տերը այն տալու, իսկ դուք չունեք այդ իշխանությունը, քանի որ ձեր կյանքը ուրիշ շատերը կարող են վերցնել։ Սկզբում նա այդ չասաց, քանի որ այն ժամանակ նրա խոսքերը հավաստի չէին թվա, իսկ երբ արդեն նա ուներ ապացույցներ հենց գործերով, երբ նրա մասին չարի խորողները չկարողացան բռնել նրան, նա բազում անգամ խույս տվեց նրանցից, այն ժամանակ արդեն ասում է, այն ինձնից ոչ ոք չի վերցնի։ Եթե այդ արդարացի է, ուրեմն դրանից հետևում է, որ նա կամավոր է գնում մահվան։ Իսկ եթե այդ էլ արդարացի է, ուրեմն անկասկած է, որ նա, երբ կամենա, կրկին կարող է ընդունել իր հոգին։ Եթե նրա մահը այնպիսի գործ էր, որը վեր է, քան մարդկային զորությունը, ապա մի կասկածիր նաև նրա մյուս գործերին։ Այն, որ միայն նա ուներ իշխանություն իր կյանքը տալու, ցույց է տալիս, որ նույն իշխանությամբ նա կարող է կրկին ընդունել այն։ Տեսնում ես, առաջինով երկրորդը պատրաստեց, և մահվամբ աներկբայելիորեն ապացուցեց հարությունը։ Այս պատվերը իմ հորից ստացա։ Որ պատվերը? Աշխարհի համար մեռնելու։ Միթե նա սպասում էր, որպեսզի նախ լսի, և դրանից հետո միայն հանձնարնի, և միթե կարիք ուներ իմանալու այդ մասին, ով կարող է այդ ասել։ Ոչ, ինչպես վերևում ասվեց, նրա համարը իմ հայրն ինձ սիրում, ցույց տվեց իր ինքնակամ գալը և հեռացրեց բոլոր հակառակ կարծիքները, այնպես էլ այստեղ, ասելով, որ խորից է պատվեր ստացել, այլ բան չի ասում, քան այն, որ հորը հաճելի է այն, ինչ որ ինքն է անում, որպեսզի երբ իրեն սպանեն, չմտածեն, որ սպանեցին հորից լքվածին և մատնվածին, և չնախատեն, ինչպես որ նախատեցին, փրկիր քեզ, եթե Աստծո որդի ես, իջիր այդ խաչից։ Եվ որովհետև Աստծո որդի էր, և կամավորապես խաչ էր ելել ոչ նրա համար, որպեսզի իջնի, այլ որպեսզի նրա վրա մեռնի։ Եվ որպեսզի դու, լսելով, որ նա հորից է պատվեր ընդունել, չմտածես, որ այդ բանը նրա համար օտար էր, նա արդեն իսկ սկզբում ասաց, լավ հովիվը իր կյանքն է տալիս ոչխարների համար,
դրանով ցույց տալով, որ ոչխարները պատկանում են իրեն, որ բոլոր հաջորդ գործերը իր գործերն էին և որ ինքը պատվերի կարիք չուներ։ Եթե նա կարիք ունենար պատվերի, ապա ինչպես կարող էր ասել «իմ կյանքը կտամ»? Քանի որ նա, ով իր կամքով էր տալիս իր կյանքը, պատվերի կարիք չուներ։ Եմ իչ այլոց, նա ցույց է տալիս նաև պատճառը, թե ինչու է այդպես անում, որն է այդ պատճառը։ Այն, որ ինքը հովիվ է և բարի հովիվ, իսկ բարի հովիվը կարիք չունի, որ մեկ ուրիշը դրդի իրեն այդ անելու։ Եթե մարդիկ են այդպես, ապա ուրեմն առավել պետք է այդ սպասել Աստծուց։ Այդ մասին նաև Պողոսն է ասում, թե իր անձնուն այնացրեց։ Այսպիսով պատվեր բառը այստեղ նշանակում է ոչ այլ ինչքան միայն այն, որ ինքն ու իր հայրը մեկ են։ Եթե այստեղ խոսում է խոնար և մարդկորեն, պատճառը լսողների տկար լինելն է, ինչպես բազում անգամ ասացի։ Այս խոսքերի պատճառով հրեաների մեջ դարձյալ պառակտում եղավ, և նրանցից շատերն ասում էին, նրա մեջ դև կա և մոլեգնում է, ինչու եք նրան լսում։ Ոմանք էլ ասում էին, սրանք դիվահարի խոսքեր չեն, միթե դևը կարող է կույրի աչքերը բանալ։ Քանզի նրա խոսքերը վեր էին մարդկային խոսքեր լինելուց և սովորական չէին, այդ պատճառով էլ նրան դիվահար էին անվանում, նրան չորրորդ անգամ այդպես անվանելով։ Սկզբում ասում էին, «Քո մեջ դև կա, ով է ուզում քեզ սպանել»։ Եվ դարձյալ, «Մենք լավ չենք ասում, թե սամարացի ես դու, և քո մեջ դև կա»։ Նաև այստեղ, թե նրա մեջ դև կա և մոլեգնում է, ինչու եք նրան լսում։ Ավելի ճիշտ ոչ թե 4 անգամ, այլ հաճախ էր նա լսում «քո մեջ դև կա», որոնք նշան են, որ նրանք ոչ թե 3 կամ 4 անգամ, այլ հաճախ էին այդ ասում։ Ոմանք էլ ասում էին, «սրանք դիվահարի խոսքեր չեն, միթե դևը կարող է կույրի աչքերը բանալ»։ Քանի որ խոսքերը բավարար չէին իրենց համոզելու համար, պատճառ էին բռնում նրա գործերը։ Այս խոսքերը ակնհայտ է, որ դիվահարի խոսքեր չեն, սակայն եթե այդ խոսքերը ձեզ չեն համոզում, ապա համոզվեք գործերից։ Իսկ եթե դրանք դիվահարի գործեր չեն և գերի վեր են մարդկայինից, հետևաբար դրանք աստվածային ինչ-որ զորությունից են բխում։ Արդյոք միտքը հասու է սրան։ Այն, որ գործերը գերի վեր են մարդկայինից, անհայտ է նրա խոսքերից։ Դև կա նրա մեջ, իսկ այն, որ ինքը դիվահարված չէ, ապացուցեց իր գործերով։ Ինչ արեց Քրիստոս։ Նա ոչինչ չպատասխանեց, իսկ մինչ այդ նա պատասխանում էր, «իմ մեջ դև չկա»։ Իսկ այժմ չի պատասխանում, ապացույցներ բերելով իր գործերից նա լռում է։ Իրականում նրան դիվահարված անվանողները ոչ մի պատասխանի էլ արժանի չէին, որովհետև նրանք պետք է զարմանային և այդ գործերի համար նրան Աստված ճանաչեին։ Եվ արդյոք կարիք կար որևէ այլ հանդիմանության, քանի որ իրենց մեկը մյուսի դեմ արդեն իսկ ընդվզել էին և հանդիմանում էին մեկը մյուսին։ Ուստի և նա լռում էր և ամեն ինչ հեզաբար տանում։ Եվ ոչ միայն այս պատճառով, այլև որպեսզի մեզ սովորեցնի հեզություն և ամենայն երկայնամատություն։ Նրան փառք Հավիտյանս Հավիտենից, ամեն։